Ազատություն ռադիոկայանի հայկական ծառայության Երևանի գրասենյակի հյուրն է այսօր Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանը։ Նրա հետ զրույցը վարելու են Կարլեն Ասլանյանը և Աննա Իսրայելյանը։ Պարոն Մինասյան, դուք նախապես մինչև Հայաստան-Իռլանդիա խաղը նշել էիք, որ Եվրո 2012-ի պլեյ-օֆում չհայտնվելը ողբերգություն չի լինի։ Հիմա նույնը կպնդեք, կատարվածը ողբերգություն չէր։ Իհարկե, ես մնում եմ նույն կարծիքին, որտեղ ինչ է նշանակում ողբերգություն, որտեղ կյանքում ավելի թանկարժեք բաներ կան, թանկ բաներ կան։ Ֆուտբոլը ընդամենը խաղա, գիտեմ, որ ինքը միլիոնների խաղա, բայց ես ուղղակի կանվանեմ ցավալի ինչ-որ մի բան, բայց մենք որ տեսնենք, թե մենք ինչ ճանապարհ ենք անցել մինչև ստեղ հասնելը, ես կասեմ, որ մենք այս տարի ունեցել ենք շատ ավելի ձեռքբերումներ, քան բաց թողներն են, որ սա ողբերգություն չի, սա ուղղակի մի դեպք է, որ ֆուտբոլում կա և հաղթանակ, և պարտություն, պետք է ամեն ինչին մենք պատրաստ լինենք, ուղղակի ստեղ կարևոր է վերլուծությունը, թե որը ինչի է ստացվում, եթե ճիշտ անենք վերլուծությունը, կարող ենք առաջ շարժվել։ Մի քիչ ավելի վերլուծության մանրամասն կանդրադառնանք, բայց մինչ այդ դեպքի մասին Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան ողոքարկել է այդ հանդիպման ժամանակ իսպանացի մրցավարի կայացրած որոշումը, երբ որ նա դաշտից հեռացրեց մեր դարպասապահին վերջին հույսի խախտում, այսպես ասած, թույլ տալու համար։ Ձեր կարծիքով ինչ հեռանկար ունի այս, արդյոք հնարավոր կլինի հասնել ինչ-որ, օրինակ ունեք Արմիր քարտը չեղյալ համարելուն կամ որը։ Հա, ստեղ խաղը վերահարկելու մասին ընդհանրապես խոսք լինել չի կարող, միակ բանը, որ մենք եթե իրանք այդ Կարմիր քարտը, ասենք, համարեն չեղյալ, դա դրանով իրանք կընդունեն իրանք սխալը, այն դա դրական կողմը դա։ Եվ որքան է հավանական համարում դա։ Համարում եմ, որտեղ իրոք այդ պահին իրոք սխալ էր իրավորոշումը, էլի։ Չնայած ես չեմ ուզում մրցավարից խոսեմ, որտեվ ես ընդհանրապես չեմ սիրում մրցավարից խոսեմ, բայց էլ եմ ասում, ստեղ ավելի կարևոր է միջազգային այս ռեզոնանսը, սենց ասեմ, որ մարդիկ, չնայած ամբողջ Եվրոպան, ամբողջ կարելի ասել աշխարհն է խոսում, նենց որ մեկ անգամ ևս ասել է, ինձ թվում ավելորդ կլինի։ Բանասան, այնուամենայնիվ այս վճռորոշ խաղի ավարտին Դուբլինում կայացած մամուլի ասուլիսին, երբ ներկա էին թե իռլանդացի, թե մի շարք համաշխարհային հայտնի լրատվամիջոցների լրագրողներ, դուք անգամ չանդրադարձաք այս թեմային մրցավարի անաչառությանը և նրա սխալները չմատնանշեցիք, ինչու։ Դա իմ աշխատանքային կարևոր պրինցիպներից մեկն է, ես ընդհանրապես մրցավարի մասին չեմ խոսում, դրա համար կան ինչ-որ մարմիններ, որ զբաղվում են, տեսուչներ կան, միջազգային լեզվով ասած դելեգատներ կան, որոնք գնահատական տալիս իրենց, իմ առաքելությունը ուրիշ է, իմ գործը, ես առաջա պետք է կենտրոնանամ խաղի վրա, չնայած հասկանում մրցավարն խաղի մի մասն է կազմում, բայց էլ եմ ասում, դա իմ բաների մեջ չի մտնում, հենց որ ես մինչև հիմա համենայն դեպս 5-6 տարի որպես մարզ աշխատում եմ, երբեք չեմ մեկնաբանել մրցավարի գործողությունը, հույս ունենամ մինչև վերջը չեմ մեկնաբանի։ Բայց այնուամենայնիվ երևի ուշադրություն դարձրել եք, որ կա խաղից հետո շատ էին մեկնաբանությունները, որ այս գործողությունները եղել են նախապես պլանավորված և պատվերն է եղել է այսպես, որ UEFA-ն ու FIFA-ն պարտքը վերադարձրին իռլանդացիներին, քանի որ 2 տարի առաջ Իռլանդիայի հավաքականը դուրս մնաց աշխարհի առաջնության եզրափակիչ փուլի մասնակիցների շարքից մրցավարի անարդարացի որոշման հետևանքով։ Գտնվեցին անգամ մարդիկ Սլովակիայի, օրինակ, հայկական համայնքի նախագահը, որը պնդում էր, որ իրենք Սլովակիայի ֆուտբոլի պատասխանատուները իրենք հստակ իրեն ասել են, որ իսկ կասկածներ կան, որ մրցավարը ստացել է կարգադրություն հանդիպում այդպես վարելու։ Ինչպես եք վերաբերվում այս վարկածին։ Երբ որ ամեն ինչ ընդհանեն խոսակցությունների մակարդակի վրա, ես դրանց լուրջ չեմ վերաբերվում, երբ որ կլինեն փաստեր, կարելի է այդ մասին խոսել, բայց ընդհանեն դա խոսակցություններ է ու ինչ-որ ընթացք տալ դրան ինձ թվում է չարժի, Ես էլ եմ ասում, ես ընդհանրապես սրա վրա չեմ կենտրոնանում ու մենք հիմա ավելի շատ կարևոր բաներ ունենք մտածելու ու առաջ շարժվելու, որտեվ սա էպիզոդը, հետո ես մի բան, այնց իմ համար պրինցիպ ունեմ, եթե մի բան չես կարող փոխել, դրա վրա պետք է չկենտրոնանաս, ու արդեն պատմություն դարա, այնց որ դրանից ավելի կներվայնանաս, դրա համար էլ եմ կրկնում, սա ընդհանրապես խոսակցությունների մակարդակի վրա է։ Այսինքն դուք վստահ եք, որ այս առումով ոչինչ հնարավոր չի լինելու փոխել։ Ես
խաղավերը խաղարկելու։ Դե շատերն են անվանում, որ դա հեքիաթից էլ հեքիաթ է չնայած։ Չէ, դա այդպես բան պրակտիկայում երևի չել եղել, ես ինչքան հիշում եմ ֆուտբոլային, համենայն դեպքում էլ եմ ասում, միակ բանը, որ մենք կարող ենք ունենալ, այս միջազգային էս կարծիքները, պլյուս եթե իրանք կարմիր քարտը չերալ համարեն, դա կնշանակի, որ իրանք ընդունում են, որ մրցավարը սխալվել է։ Պարոն Մինասյան, կրկին վերադառնալով Դուբլին, իսկ հետաքրքիր է, դուք կամ ֆեդերացիայից գուցե որևէ մեկը փորձել է անձամբ Գոնսալեսի հետ հանդիպել, քննարկել այդ քայլերը, նրան որոշումները։ Չեմ, ես համենայնպես ես փորձ քայլել չեմ արել, փորձել չեմ արել, ընդհանրապես ինձ չի հետաքրքրում, ես անկեղծ եմ ասում, ես մրցավարը իմ համար միշտ դաշտում կա թիմը, ասենք մեր թիմը, Հայաստանի ազգային հավաքականը, ու կա մրցակից, որին ասենք փորձում ենք իրաուժեղ թույլ կողմերը հաշվի առնելով հաղթել, սա է ընդամենը, իսկ մրցավարը, չգիտեմ, հա իրա գործողությունից շատ բան է կախված, բայց էլ եմ ասում, ես չեմ կենտրոնանում դրա վրա այդքան։ Փորձենք խոսել այն մասին, ինչ դուք առավել կարևորում եք, հա, որ առաջ գնանք և տեսնենք ինչ դասեր կարելի է քաղել կատարվածից։ Անգամ Արարատի 73-ի ֆուտբոլիստները նշում էին, որ այս հանդիպումը մերկացրեց մեր թիմում գոյություն ունեցող խնդիրները, որոնցից գուցե գլխավորը կադրայինն է, անլուծելի է մնում Ռոման Բերեզովսկու, եթե ոչ համարժեք, ապա գոնե արժանի փոխարինող ունենալու հարցը, նաև հուսալի կատարողների կարիք ունենք պաշտպանությունում, այլապես հիմնական կազմի ցանկացած ֆուտբոլիստի վնասված կամ որակազրկում լուրջ գլխացավանք է դառնում թե մարզիչների, թե երկրպագուների համար։ Ընդունում եք, որ այս իմաստով իրոք դուք լուծելի խնդիր ունեք։ Կա լուծելի խնդիրներ շատ կան, նու շատ չասեմ շատ, բայց եթե համատենք 2-3 տարի առաջվա հետ, հաստատ հիմա առաջընթացը ավելի, հիմա այդ մրցակցությունը ավելի մեծացել է։ Ուղղակի մի քիչ բալանսից է խախտվել, մենք եթե կենտրոնական գզոնայում ունենք պրոբլեմներ, բայց եթե նայենք առջևի գծում ու կիսապաշտպանական գծում, մենք այնտեղ ունենք լավ մրցակցություն, այսինքն մի քիչ բալանսը խախտվել է, բայց կոնկրետ դիրքերում նույն, որ դուք նշեցիք, շատ ճիշտ, դարպասապայի խնդիրը, նույն պաշտպաների խնդիրը ունենք, զուտ ոչ թե մրցակցության խնդիրը այդտեղ, եթե ինչ-որ մեկը վնասված կամ դեղին քարծա է պրոբլեմը, բայց այդ ուղությամբ աշխատում ենք, ու ես որ հիմա նայում եմ մեր 21 տարեկաների հավաքականին 19-17, ես տեսնում եմ, որ գալիս է սերունդը գալիս, որը ես սենց ասեմ, եթե կարճ պատասխանեմ այդ հարցին, մի 5 տարի հետո մենք պրոբլեմ չենք ունենալու, որտեվ լինելու է ամեն դիրքի վրա 3-4 ֆուտբոլիստ, որոնք մենք կարանք ընտրենք, իսկ երբ որ ընտրության հնարավորությունը մեծանում է, այդտեղ որակն էլ է բարձրանում արդեն։ Եվ երբ որ այս կրքերը հանդարտվեն, պարզ է հայ ֆուտբոլասերների ուշադրությունը սևեռվելու է մեր հավաքականի հաջորդ մեծ փորձության վրա, աշխարհի առաջնության ընտրական փուլը, շատ եք ծանր գնահատում պայքարը մի խմբում, որտեղ մեր մրցակիցներն են լինելու աշխարհի ուժեղագույն հավաքականներից, այդ թվում Իտալիա, Դանիա։ Հիմա եթե զուտ ասենք ստատիստիկայով նայենք, ես չգիտեմ, չնայած այդ ժամանակ որ հավաքականը ինչ վիճակում կլինի, օրինակ եթե համատենք նույն Սլովակիայի հավաքականին, ինքը աշխարհի առաջնության էր մասնակցել, շատ լավ, բայց այս ցիկլում իրանք այդքան լավ հանդես չեկան, բայց նորից կրկնեմ, եթե զուտ ստատիստիկայով նայենք, հիմա Իտալիան մտել է Եվրոպայի առաջնություն, Դանիան մտել է, Չեխիան խաղալու է պլեյոֆ և շատ մեծ է շանսերը, որ մտնի, այսինքն արդեն եթե 3 թիմ մտնեն, ցուցադրելիս այս խմբի շատ ուժեղ լինելու մասին, հենց որ ինձ թվում է շատ լուրջ խումբ է, ես նույնիսկ ասեմ Էսպայի դրությամբ երևի ավելի ուժեղ, քան թե որ մենք ունենք այս Եվրոպայի նախընտրական փուլում, հենց որ շատ աշխատանքներ կա անելու։ Ելի կատարված դասերից մեկը, այ նաև դարպասապահ պարոն Բերեզովսկին էր նշել, որ ՈՒԵՖԱ-ն պետք է տեսա ձայնագրությունների կրկնություն մցնի, որպեսի խուսափի նման իրավիճակի, որ հատուկ իրավիճակների և ամենաբարձր մակարդակների խաղերի համար։ Կարծում եք արդյոք, որ սա իրոք պետք է փորձի մեր ֆուտբոլային կազմակերպությունը գոնե հասնի այդ խնդրին։ Կա տենց խոսակցներ կան ՈՒԵՖԱ-ն թե ՖԻՖԱ-ն ուզում է դա մցնի, բայց հիմա ստեղ թե ինչն է իրանց համար, թե ինչ են կողմ կամ դեղ, որտեղ ընդեղ ձայները բաժանվում են, էլի ես չգիտեմ ոնց կլինի, ուղղակի մի բան հիմա այնքան է ֆուտբոլը արագացել, դինամիկա դարձել, որ դա մարդկային աչքից վրիպումներ լինում են, էլի բնական բաները, նույնիսկ հիմա եթե տեղեկեք 5 մրցավար է արդեն սպասարկում Չեմպիոնների լիգան, Եվրոպայի լիգան, ենց որ չգիտեմ, կարող է գա մի ժամանակ, որ արդեն մարդկային գործոնը մի քիչ անզոր լինի, դրա առաջ իրանք սկսեն է տեխնոլոգիաները կիրառել։
Պարմինասյան Հայաստան-Իռլանդիա հանդիպման մեկ այլ դրամատիկ դրվագ էլ կարելի անվանել մեր ֆուտբոլիստի Վալերի Ալեքսանյանի ինքնագոլը, և շատ մեկնաբանների գնահատմամբ այդ պահին ուղղակի հավաքականի ոգին կոտրվեց։ Հետաքրքիրը ընդմիջմանը հանդերձարանում զգացել է հուսալոգություն տղաների մոտ, և ինչ ասացիք նրանց կրկին խաղադաշտ ուղարկելուց առաջ։ Նախ ասեմ, այդ էպիզոդը ֆուտբոլն ենց է, բոլորն էլ կարող են սխալվել, դա դրա վրա պետք չի կենտրոնանալ։ Ինչ վրա ընդմիջմանը, նախ ասեմ, հա, այդ կոտրվելու պահին, սենց ասեմ, դուք ինքներդ տեսաք, որ հավաքականը 90 րոպե խաղաց, մեծ ոգևորությամբ կոտրվելու մասին խնդիր չկա հոգեբանական։ Իսկ երրորդ պահ ընդմիջմանը ես ուղղակի իրանց ասացի, որ դուք ընդունակեք 10 հոգով այս թիմին հաղթելու, որտեղ դուք իրանցից ավելի լավ ֆուտբոլ եք խաղում, մենակ պետք է հավատալ սեփական ուժերին։ Ու ընդամենը 45 րոպե էր մնում, ու ամեն կորցրած վարկյան էլ չենք կարա մենք հետ բերենք, 45 րոպե ունենք, պետք է փորձենք դա անենք։ Ու ես շնորհակալ եմ, որ ես տղաների մոտ ձգտում տեսա, դա ամենակարևորն էր այդ պահին։ Մի քիչ անձնական հարց է, այ մեկնաբաններից մեկը նշեց, որ անգամ երբ որ մրցավարը անտեղի կարմիր քարտ ցույց տվեց, դուք շատ հանգիստ էիք, ինչ էր սա, ինքնատիրապետման ուղղակի բարձր մակարդակ, թե գիտեք, նախ այդ ժամանակ եթե ինչ-որ հիստերիա լինի, դա ինչ, այդ ժամանակ հակառակը դու պետք է կողնորոշես, թե ինչ փոփոխություն անես, որ խաղը նորմալ մնով շարունակվի, նախ դրա մասին։ Երկրորդ պատճառը կարիմ ասեմ, դա ինչ-որ բնավորության գիծելայի մոտ, ես ինքս իմ խառնվածքով հանգիստ մարդ եմ մի քիչ, ու մի բան էլ կարող եմ նշել, որ ճիշտ ասած այդ էպիզոդը ես խաղից հետո եմ հետո տեսարությունները դիտելով տեսել, թե ինչ է կատարվել, որ նախ իրանց հարձակողնա ձեռքով խաղացել, սենց այդ ժամանակ ես չգիտեի ինչ որ էպիզոդը մեր օգտին է, թե իրենց օգտին, կարող և ձեռին կպել էր իրան, հենց որ ես մի բանի մասին չիմանալով ինչ որ բաներ ցույց տայի, դա սխալ կլինի։ Եվ անդրադառնանք մի խնդրի, որ ֆուտբոլում կարծես միշտ արդիական է սերնդափոխության մասին է խոսքը, գնահատելով մեր մարզչական դպրոցը, երիտասարդական հավաքականի կարողությունները, հայկական ակումբային ֆուտբոլը, ունեք աչքի տակ կադրեր, որոնք վաղը փոխարինելու են մեր հավաքականի փորձառու ֆուտբոլիստներին և կարողանալու են այս ձեր սահմանածնշաձողը հասած որակը պահպանել։ Նախ արդեն մեր մոտ սերնդափոխություն կատարել է, եթե ուշադիր հետևում եք, մեր մոտ, ու սենց էլի ստատիստիկայի լեզով, անցած տարի տարվա թիմից արդեն 10 հոգի 21 տարեկաններից մենք բերել ենք ազգային հավաքական, սա շատ մեծ բան է, ասենք հսկայական բան է, որտեվ երբեմն բերում են 1-2 հոգի, դա արդեն ինչ-որ բան, բայց հիմա միանգամից 10 հոգի, ինձ որ սա շատ մեծ պլյուս է։ Դրան գումարած ես հիմա, եթե էլի ստատիստիկա նայենք մեր 21 տարեկաների հավաքական, որը հիմա առաջի տեղում է, այսինքն դա պատահական չի, մի բան նշանակում է, որ այնտեղ սերունդ կա, որը էլի ունի հաղթողի հոգեբանություն, ձգտում է հաղթանակի, այսինքն լավ հերթափոխ կա այնտեղից գալու, ինձ որ այս հանգամանքները հաշվի առնելով ես ասենք լավատես եմ, որ կա սերնդափոխություն, կա մի սերունդ, որ կարող է փոխարինել։ Եվ որպես շարունակություն առաջիկայում հնարավոր է որևէ նոր հրավիրված վարանուն տեսնենք հավաքականի կազմում, և նաև կխնդրեի վերջնականապես Խոակին Պողոսյանի հարցը փակել, քանի որ շատ է երկրպագունային անհանգստացնում։ Նախ ասեմ, որ Արազի մասին արդեն տեղյակ եք, ինքը պաշտոնապես դարձավ մեր Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստ, միշտ լինելու են փնտրտուրքներ, լինելու են, հիմա շատ մեծ աշխատանք է տարվում հենց 17-19-21-երի վրա, ունդեղ կան նոր ֆուտբոլիստներ, որոնք մենք անունները մարդիկ չեն լսել հասարակությունը, բայց կարող հենց մյուս տարի իրանք լսեն, որտեվ լավ ֆուտբոլիստներ են։ Ինչ վերաբերում է այդ վերջի հարցին Խոակին Պողոսյանին, ես չգիտեմ, եթե երեկ նայել եք դուք հաղորդում, որտեղ ֆեդերացիայի նախագահն ասեց, որ ես լրիվ իր այդ համաձայն եմ այն առումով, որ պետք է ֆուտբոլիստը ինքը իր անձնական ցանկությամբ գա հավաքականում խաղա, ոչ մեկի չպետք է համոզես կամ ինչ-որ ինքը պայմաններ դնի, որտեղ ազգային հավաքականը ոչ ակումբ է, ոչ ինչ-որ ֆինանսապես իր վիճակը բարելավելու տեղ է, դու պետք է գաս, քո ազգի համար խաղաս, հպարտանաս դրանով, բացի դրանից պետք է ֆուտբոլիստը մի բան հասկանա, որ ազգային հավաքականը ամեն մեկին ռեյտինգը բարձրացնում է վարկանիշը, որտեվ օրինակ հիմա եթե նայենք մեր ֆուտբոլիստների վրա շատ մեծ պահանջարկ կա էս լավ խաղերից հետո, ոնց որ սա էլ դա իրանք պետք է հաշվի առնեն, որ ազգային հավաքականը իրանց ուղի է հարթում, որ գնան լավ ակումբներում խաղան ու մեծ հաջողությունների հասնեն, ոնց որ դա լինելու է մարդու ցանկությամբ, ոչ մեկին ինչ որ խնդրելով կամ ոնց դա բացառված բան է, ասկան իրանից է կախված, բայց ես հիմա
կոնկրետ իր իրավիճակը ասեմ, ինքը հիմա նորից հետա գնացել Լատինական Ամերիկա, որտեղ իր մոտ Եվրոպայում չստացվեց, գիտեք եկել էր Ավստրիա, ու մի բան ասեմ, հիմա հեչ նա ցանկալի չի, որ ինքը Լատինական Ամերիկայից գա Հայաստան, ստեղ խաղա, ինչ առումով զուտ ֆիզիոլոգիական, որտեղ ընդամենը 3 օր են թողում օֆիցիալ խաղից առաջ ինքը գա, իսկ ինքը 3 օրվա ընթացքում չի հասցնի այդ ժամային գոտիներին ադապտացի ու իր համար շատ դժվար կլինի։ Ինքը երբ որ գա սկսի խաղալ եվրոպական ակումբներում, այդ ժամանակ արդեն կմտածի։ Պարոն Մինասյան, չնայած ծախողմանը, ես այնուամենայնիվ շեշտեմ, որ էլի շատ-շատ են բարձր գնահատակի խոսքերը հավաքականի հասցեին և թույլ տվեք դրանցից մի քանիսը այստեղ հնչեցնել, նշում եմ, որ ռեկորդային են թե հավաքականի գրավաստեղը, թե տարած հաղթանակները, թե խփած գնդակներն ու վաստակած միավորների քանակը։ Ձեզ իրոք հաջողվել է մարտունակ ֆուտբոլային կոլեկտիվ կազմավորել, որը աչքի է ընկել գրագետ ու արդյունավետ խաղով դիտարժան ֆուտբոլ է հրամցրել երկրպագուների Բաքուներին։ Ահա այս աննախադեպ արդյունքը կարծես մեր պատմության մեջ վերջին տարիների, հա, պատմության մեջ առաջին անգամ, երբ որ երրորդ հորիզոնականը գրավեցինք, ինչի շնորհիվ ձեզ հաջողվեց նման արդյունքի հասնել։ Նենց մի հատ ընդհանուր գլոբալ հարց տվեցի, որ ես խոսանք եւ մի ժամ խոսանք էլի, բայց ուղղակի ես մի բան ասեմ, որ ֆուտբոլը այնքան հիմա պրոֆեսիոնալ է դարձել, որ շատ աղակներից ա ինքը բաղկացած ու ամեն մի օղակ պետք ա իր տեղում լավ աշխատի, եթե մի օղակ չեղավ, հաստատ սենց չի ստացի ոչի բան։ Ինքը շատ պրոֆեսիոնալ ա, այդ այս հին ժամանակներում էր, որ ընդեղ կար ընդամենը մարդիչ ֆուտբոլիստ, որ իրանց աշխատանքից, բայց հիմա սկսված ղեկավարից, սկսված այն ստրուկտուրան, որը կա, այն պայմանները, որ ստեղծվել ա, բժիշկ, մասաժիստ, չգիտեմ, ֆուտբոլիստ, մարզիչ, միած սենց համակարգը, որ բոլորը իրանց տեղում պետք է լավ աշխատեն, որ լինի ինչ-որ արդյունք։ Չնայած ես իմ հարցազրույցներում միշտ նշում եմ, որ ամեն մեկը իր տեղում կարևոր է, բայց գլխավորը դա ֆուտբոլիստն է, որտեվ ինքն է դաշտում կատարողը։ Պարոն Մինասյան, ակնհայտ է, որ հավաքականին հաջողվեց նաև Հայաստանում այսպես ֆուտբոլ սիրելու, երկրպագելու մշակույթը վերականգնել, համենայն դեպս իմ սերնդակիցները չէին զգացել դա, չէին տեսել և միայն ծնողներից էին լսել պատմելով 70-ականների հայկական ֆուտբոլի մասին։ Այնուամենայնիվ այս հաջողությունների ֆոնի վրա, քանի որ նաև ֆուտբոլի երկրպագուններն են, ֆուտբոլիստների երկրպագուններն են զգալի մեծացել, նրանք սկսել են հայտնվել օրինակ գլամուրային ամսագրերի շապիկների, նրանց անհատական ֆանեջերն են բացվում սոցիալական ցանցերում և այլն, այսինքն ամեն ինչ ինչպես համաշխարհային աստղերի դեպքում է քննարկվում է նրանց անձնական կյանքը, սկսած ցանրվածքից մինչև, չգիտեմ, գուցե ավտոմեքենայի մագնիշը։ Ձեր կարծիքով սա խանգարում, թե գուցե հակառակը, ֆուտբոլիստին օգնում է ավելի ինքնավստահ զգալ։ Շատ լավ հարց տվեցիք, այդ գլամուրային այդ վրա ասում եք, իմ կարծիքով ֆուտբոլիստը պետք է իր ուժ, եթե ինքը շատ սկսեց այդ, չգիտեմ, PR ռեկլամներ բան, դա իրան հաստատ չեղելա, ես դեռ շատ օրինակներ գիտեմ։ Ֆուտբոլ, ես հասկանում եմ, որ ֆուտբոլը ինչ-որ մի մաս է կազմում, դա էլ իրանց աշխատանքի հետ ինտերվյուները բան, բայց պետք է լինի ընտրություն, պետք է լինի, որ ասենք լրատվամիջոցին կամ որ նույն այդ կան ժորնալը շատ գնան, որտեղ չգնան, դա այս ֆուտբոլիստի ընտրությունը, ինքը պետք է կարողանա լավ ընտրություն կատարել, ինչ առումով, ոչ թե մեկին վիրավորելով բան, կամ ուղղակի կան բաներ, որ պետք է ինքը չանի, հաստատ ինքը չանի, որտեղ դա իրեն հաստատ ֆուտբոլից շեղելու է։ Ճիշտն է, այս երիտասարդները իրանք մի քիչ այն տարիքում են, որ հնարավոր է իրանց համար շեղվելը, բայց դե մեր գործն էլ նա է, որ իրանց միշտ ուղղություն տանք, այդ առումով մենք ունենք շատ լավ պրեսատաշե հավաքականը, որը բոլորը հետևում է և բոլոր ինտերվյուները, բոլոր ինչ-որ մի, չգիտեմ, նկարահանումները ըստ իրա ինքը միշտ տեղյակ ամեն ինչից, ու լինում են, որ ինքը մերժում է, լինում են, որ ես ուղղակի օգտվելով առիթից ուզում եմ բոլոր, ասենք, լրատվամիջոցներին կամ նույն ինչ-որ թերթեր, ժորնալներ իրանց ասեմ, որ եթե ինչ-որ մեկին մերժում է, դա իրանց անձնականի կամ իրանց բանի հետ կապ չունի, այսինքն մերժելուց էլ միշտ ներերություն ենք մենք ընտրում անպայման, իրանց անձի կամ իրանց բանի հետ կապված չի գործունեության, ուղղակի կան պրինցիպներ, որը պետք է չխախտվի ֆուտբոլիստի կողմից, նույն կամ մարզիչի կամ այսինքն հավաքականի ղեկավարության կողմից նաև փորձում է զսպվել, ես նա աստղային կյանքով ապրելու այդ ցանկությունը, որ դա պետք է, որովհետև
շատ բաներ կան, որ իրանք այդքան լավ չեն հասկանում, դա անպայման պետք է իրանց ուղղություն տալ, մինչև կգա կհասնի մի այդ ժամանակ, որ իրանք արդեն կհասկանան, թե ինչն է լավ, ինչն է վատ, ասենք իրանց համար։ Եվ որպես վերջին հարց, պարոն Մինասյան, այ էլի համահունչ է նրան, ինչ որ ինչի մասին խոսում էր Կարլենը, անգամ Միացյալ Նահանգներում հրատարակվող ասպարես օրաթերթի բարբերականի խմբագիր Աբո Բողոքյանն էր նշում, որ այն խանդավառությունը, հուզումը, ոգևորությունը, որ Հայաստանում ու Սփյուռքում ապրում էր հայ մարդը, դա ամենաֆուտբոլային վերելքի ամենաամուր գրավականն էր հանդիսանում։ Նաև Հայաստանի նախագահը նշեց, որ այս սևեռում ազգային համախմբումը և զարթոնքը թերևս ամենաթանկ ձեռքբերումն էր անկախ այս խաղի արդյունքներից։ Կարող եք այսպես ասած, եթե կարելի ասել, փոքրիկ խոստում տալ, որ մեր հավաքականը դեռ շատ նման պահեր կամ նման զգացողություններ կպարգևի իր գերկրպակուներին։ Նախ, եթե ֆուտբոլի մասին խոսանք, մի բան կուզենամ ասել, որ ինքը շատ մեծ սոցիալական ազդեցություն ունի, սոցիալական երևույթ է, որտեղ ինքը կարող է, մենք հիմա էլ տեսնում ենք, կարող է մարդկանց այնպես անի, որ մարդիկ մոռանան իրենց առօրյա հոգսերը, իրենց պրոբլեմները ու ապրեն մի գաղափարի կողքը։ Սա նույնը լինում է պատերազմների ժամանակ, երբ որ ազգը համախմբված է լինում մի գաղափարի կողքը։ Ֆուտբոլը այդ նույն ուժը ունի հիմա։ Ես հիմա ինչ տեսնում եմ մեր հանրապետությունում, Սփյուռքում։ Ինչ վերաբերում է խոստմանը, ես չգիտեմ, թե ինչ կլինի, բայց ես հաստատ մի բան կարող եմ ասել, որ համենայն դեպս մենք հիմա ամեն մեկս, որ մեր տեղում աշխատում ենք, թե ֆուտբոլիստները, մարզիչներ, ղեկավարներ, մենք մեզանից ինչ ամենալավը անելու ենք, ամենալավը մեր տեղում աշխատելու ենք պրոֆեսիոնալ ձևով, ինչքան որ հասկանում ենք, թե ոնց կստացվի, ես դա չեմ կարող ասել, բայց համենայն դեպս ես լավատես եմ, որտեղ մի գործի մեջ եթե մտնում ես, լավատեսություն չկա, այնտեղ աշխատելը անիմաստ է դառնում։ Համենայն դեպս, եթե վերցնենք, ամփոփենք հենց այս տարին, մենք ինչ որ նախատեսել ենք տարվա սկզբից, նախատեսվածից մի բան էլ ավել եղավ, ավելը դա ես կասեմ արդյունքը, որտեվ գիտեմ, եթե դուք իմ հարցազրույցները ուշադիր նայել եք, ես միշտ խնդիր էի դրել նախ հավաքականի կորիզ ձևավորել և հավաքականը սկսի խաղալ ֆուտբոլ, որ մարդկանց գրավի իրանց խաղալով։ Ես գտնում եմ, որ մենք դրան հասել ենք, բայց դրան գումարած արդյունք էլ եղավ, որը ինձ համար էլ հաճելի անակնկալ էր։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ Ազատություն ռադիոկանի հայկական ծառայության Երևանի գրասենյակի հյուրն էր այսօր Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանը։ Հաղորդումը վարեցին Կարլեն Ասլանյանը և Աննա Իսրայելյանը։